Հայկ ջան, 3 միլիոնը ստացար դեկտեմբեր ամսվա։ Իսկ կինդ Հայփոստից իրա 2 միլիոնը դրա վրա բան, պրեմիա բան չի ստացել, մենակ էդ։ Այսինքն Պետրոս պատկերացնում, այսինքն դուք պատկերացնես էլի, ձերն էլ է այդքան, ձերը մի քիչ ավելի շատ է։ Ամիսը 5 միլիոն մենակ մի ընտանիքից, մի պետությունից, մի ընտանիքի։ Կերած խմածը անուշ էլի, Հայկ ջան, ինչ ասեմ, բարով վայելեք, մինչև որ կլինի իշխանափոխություն, նոր դատախազ, հատիկ-հատիկ, կոպեկ առ կոպեկ կվերադարձնեք։ Հիմա ինչ ենք անում, Պետրոս, մի ժամանակ գիտես, չէ՞, բանը գնացել ես դառել էր Լուսավոր Հայաստան, որ Էդմոն Մարուքյանի կրճոններով յոլա, հետո հիմա արդեն դիրքավորվել է, մենակ էս Նիկոլի ասածները գովա, փողի պրոբլեմ չի լինելու։ Մշակում ենք հիմա։ Լսի, քանի որ թրիֆն է այսօրվա հիմնական թեման, բերես էս պայմանավորվենք, էլի։ 74%-ը թող ես մշակեմ այսօր սրա մշակման, 26%-ը դու։ Եղավ։ Իմը թող ամերիկականը լի, քոնը հայկականը։ Հենց հիմա սկսում ենք այդ հարաբերակցությամբ սրան մի հատ մշակել։ Սկսեցինք։